Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը վավերացրել է Կասպիցովի իրավական կարգավիճակի մասին կոնվենցիան։ Համապատասխան դաշնային օրենքը հրապարակվել է Ռուսաստանի պաշտոնական մամուլում։ Կասպիցովի իրավական կարգավիճակի մասին կոնվենցիան ստորագրվել է նախորդ տարվա օգոստոսի 12-ին Ակտաո քաղաքում։ Այն կարգավորում է Կասպիցովում նավագնացության ռեժիմը և Կասպյան ավազանի կոլեկտիվ օգտագործման կարգը։ Կոնվենցիան ամրագրում է, որ ծովի հատակն ու ստոր ջրահատվածը բաժանվում են ազգային սեկտորների և սեկտորային սահմանազատումը նախատեսվում է իրականացնել բոլոր կողմերի պայմանավորվածությամբ, հաշվի առնելով միջազգային իրավունքի բոլոր նորմերն ու սկզբունքները։ Այս կոնվենցիայով նաև ամրագրվում է, որ Կասպի ծովում ցանկացած խողովակաշարի անցկացման ճանապարհի որոշումն իրականացվում է այն կողմի համաձայնությամբ, որի ստոր ջրահատվածով անցնում է խողովակաշարը։ Բացի այդ, փաստաթղթում նշված է, որ միայն Մերձկասպյան երկրները Կասպի ծովում կարող են ունենալ ռազմանավեր և ռազմաբազաներ։ Կոնվենցիայի վավերացումը գնահատվում է որպես միջազգային համագործակցության զարգացմանն ուղղված կարևոր քայլ։ Շատ կարևոր է, որ այս տարի ողջ թափով ընթանում է տնտեսական ինտեգրման գործընթացը, ընդ որում, ինչպես տրանսպորտի ոլորտում, այնպես էլ բնապահպանության և զբոսաշրջության։ Ռուսաստանի կողմից Կասպյան կոնվենցիայի վավերացումը շատ դրական քայլ է, պետք է վստահությամբ նայել դեպի ապագան, որովհետև Կասպիցը տարածաշրջանի սիրտն է, այստեղ տեղի ունեցող իրադարձություններից է կախված ողջ եվրասիական մայրցամաքի իրավիճակը։